Ատառով մենք Աստված ունենք, Աստված ամենակարող, Աստվածաշունչ նաև ունենք, Աստծո խոսք ամենազոր։ Աստված տվեց իր խոսքը, Աստվածաշունչ Մատյանը։ Առակացն էլ մեզ նվեր, առակից առնենք դասեր։ Բտարի հետ պետք է լինենք միշտ բարի, բարությունը թող մեր սրտերից բխի։ Բարի քանենք բոլորին, բարի գործով գանձեր դիզենք մենք վերին։ Գն գոհություն Սուրբ Գառնուկին, որ նստած է ոսկե գահին, գն գովասանք մեր արքային, որ մեզ գնեց այս աշխարից։ Դտարով Դավիթն է թագավոր, դտարով Դանիելն է աղոթող, դյով դուրն է մեր փրկության, դեպի երկինք տանող ճամփան։ Ին երկինքն է մեր սուրբ հոր, Եհովան ամենազոր, Ե երկը մեր երկնային, Երուսաղեմը վերին։ Զ զինվորն եմ Տեր Հիսուսի, զգեստ ունեմ զարմանալի, զենքեր ունեմ մեծ ու հզոր, Աստծո խոսքով եմ զորավոր։ Էյով Աստվածն է մեր բարի, որ էր եւ է եւ կլինի, Էմանուելն է սիրելի, էությունը մեր բոլորի։ Ը ընտրյալ ենք մենք այսօր, ընտիր հոտն ենք մեր սուրբ հոր, ընդունել ենք Տեր Հիսուսին, ընմիշտ կապրենք մենք միասին։ Թ թույլ տվեք թող որ գործի թագավորը մեր բոլորի, թող մեր սրտերը թլպատի, թող մեր կյանքում թագավորի։ Ժն ժողովողն է սուրբ գրքի, ժամանակն է մեր բոլորի, ամեն բան իր ժամը ունի, ժողովողը դա լավ գիտի։ Իտարով Իսահակն է, նա որդին է խոստումի, իով նաև Իսմայելն է, որ տան մեջ բաժին չունի։ Լ լույս է տալիս լուսինը վերից, նա լուսատուն է դեռ չորորդ օրից։ Լ լույս է տալիս Աստված մեզ վերից, լույսով է լցնում մեր սիրտը նորից։ Խն խաղաղ է ու խոնար, խնդության մի ողջ աշխարհ, խորագետ է իմաստուն, խրատում է խենթ մարդուն։ Ծածկված մնալ չենք կարող Աստծուց, ծածուկ տեղում էլ նա մեզ կգտնի, իր որդու առջև ծունկի կբերի, ծնկների վրա մեզ կխրատի։ Կ կյանքի աղբյուր, նաև կենաց ջուր, մեզ կյանք պարգևող Աստծո խոսք մաքուր։ Հտարով մենք հավատք ունենք, Հիսուս ունենք Սուրբ Փրկիչ, մեծ հավատքով սպասում ենք հարսանիքին Գառնուկի։ Ձն ձայնն է մեր փոքրիկ սրտի, որ զուլվել է մեր աղոթքին, ձերք ձերքի տանք միասին բարձրաձայն գովենք Փրկչին։ Ղտարով Ղուկասն է ավետարանիչ, Ղազարոսն է, որ վեր ելավ գերեզմանից, Ղյով Ղովտն է, որ փախչում է Սոդոմից, աղջիկներին տանում է իր հետևից։ Ճ ճանապարհ ճշմարտության, ճամփան է մեր փրկության, Աստծո խոսքն է ճշմարիտ, ճրագ է մեր ոտքերին։ Մեսիան եկավ այս աշխարհ, արյուն թափեց քավչարար, մաքրեց մեղքեր սանհամար, մեղքից ազատ եմ արդար։ Յն յուղն է լապտերների, հինգ իմաստուն կույսերի, Յն յուղն է ամանների, լույսը միշտ վառ կպահի։ Նտարով Նոյն է նահապետ, մեծ տապանի նավապետ, Նյով նամակն առաջին, Նոյին տվեց աղավնին։ Շյով շնորն է երկնային, շինություն մեր անձերին, Շ շարունակ օրհնություն, շքեղ կյանք հավերժություն։ Շատ-շատ են կանչվածները, բայց քիչ են փրկվածները, շտապենք ետ չմնանք, շուտ Հիսուսի մոտ գնանք։ Ողորմություն տվողը ողորմություն է գտնում, իսկ ողորմած մեր Տերը ողորմածին է սիրում։ Չեմ մոռանա, չեմ ալարի, չեմ թուլանա, չեմ դադարի, չտարնել ես կսովորեմ, որ էլ չարություն չանեմ։ Պյով պալատն է երկնային, պատրաստ տունն է մեր վերին, պաշտամունքն է մեր Փրկչի, պատրաստվենք հարսանիքի։ Ջ ջանասեր պիտի լինեմ, Աստծո խոսքով պիտի ջրվեմ, այդ ջրից ես սնունդ կառնեմ ու տիրոջս կծառայեմ։ Ռ տարով Ռախաբն է, ընդունում է լրտեսներին, Ռյով նաև Ռեբեկան է, ջուր է տալիս ուխտերին։ Ս սեր ունենք մեր սրտերում, սիրո մեջ ենք մենք մեծանում, Սուրբ Հոգուց ենք դասեր առնում, սուրբ կյանքով ենք այսօր ապրում։ Վ վկան ենք Տեր Հիսուսի, վկայում ենք մենք բոլորին, չենք վարանում ոչ մի վարկյան, մարդկանց կանչում ենք փրկության։ Տյով Տատն է իմ սիրելի, ինձ տանում է պաշտամունքի, որ ես տիրոջ խոսքով աճեմ, Տիմոթեոսի պես գործեմ։ Ցն ցորենն է մեր հացի, սերն է նա սերնացանի, ցորենը պետք է մեռնի, որ առատ պտուղ բերի։ Ուն էլ տառն է ուրախության, նաև տառն է ունայնության, ուրախ լինենք մենք Հիսուսով, ոչ թե ունայն այս աշխարհով։ Փն էլ տառն է,
Փառքի, փառավոր ու սուրբ կյանքի, փառք ու պատիվ գոհություն, տանք մեր փրկչին սիրելի։ Քնել տառն է քար սրտերի, որ քարացել են ավելի, բայց մեր Տերը պիտի փշրի, քարի տեղը նոր սիրտ դնի։ Եվ ահա եկավ եւ տարի հերթը, շուտով կավարտվի այս հոծ շքերթը։ Եվս երկու տառ մենք կսովորենք եւ Աստծո խոսքը կարդալ կսկսենք։ Օ, Օսաննա, օրհնյալ փրկչին, օրհնություններ մեծ արարչին, օրհնյալ է Տերը երկնային, գովաբանենք օծյալ փրկչին։ Վերջապես մենք հասանք վերջին, Այբուբենի վերջին տարին, ֆտառնել մենք սովորեցինք, Այբուբենը ավարտեցինք։